Արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին խոսելը հիմա արդեն մի քիչ անիմաստ է։ Լրագրողներին այսօր ասել է ՀԱԿ համակարգող Լևոն Զորաբյանը։ Արտահերթ նախագահական ընտրությունների միջոցով Սերժ Սարգսյանին հրաժարական պարտադրելու հարցը, սակայն մնում է կոնգրեսի օրակարգում։ Լևոն Զորաբյանի կարծիքով իշխող հանրապետականը միայն մեկ նպատակ ունի՝ հնարավորինս անաղմուկ կերտել առաջիկա ընտրությունները։ Իսկ այդ կերտիկների դեմ առնելու համար Զորաբյանը ասել է, որ ՀԱԿ-ը պատրաստ է համագործակցել ցանկացած քաղաքական ուժի հետ, որպեսզի ընտրությունները անցկացվեն միայն համամասնական ընտրակարգ Կարգով հովիդայի և ժառանգության հետ կոնգրեսը պատրաստ է պայքարել մինչև վերջ, բայց եթե խնդիրը չլուծվի, պատրաստ է առաջադրումներ անել նաև մեծամասնական ընտրակարգով։ Խորհրդարանական ընտրություններին կոնգրեսը մասնակցելու է դաշինքով, իսկ համամասնական ցուցակի կազմը կքննարկվի այսօր և առաջիկա ամկանալի քաղաքորթի նիստերում։ Այսօր իշխանությունը լուրջ ակնկալիքներ ունի, որ հայազգային կոնգրեսը այդ հարցում չի կարողանա հասնել համաձայնության։ Նրանք շատ լուրջ ակնկալիքներ ունեին, որ մենք չենք կարողանա կազմել նախընտրական դաշինք։ Ուրեմն դա մենք արդեն ջարդեցինք։ Հիմա նաև մտածվում են, որ չենք կարողանա հասնել համաձայնության այս ցուցակների հարցում։ Ոչինչ, այդտեղ էլ մենք իրենց կհիասթափեցնենք, բայց աշխատանքը լուրջ է, պահանջելու է ժամանակ, կարող է լինել որոշակի կրքեր նաև, ինչը բնական եմ համարում, բայց հաղթահարելի է։